Հայաստանի Հանրապետության գոյությունը, պետականությունը արժեքներ չեն։ Դրա համար էլ դուք տեսնում եք ինչ կատաղի պայքար է պետության, պետական խորհրդանիշների դեմ։ Բավարար է քննարկում սկսել, օրինակ, հա, օրհներգի հետ կապված Հայաստանի Հանրապետության, սկսվում է ինչ-որ տենց բուռն ոչ, չպետք է հնչի օրհներգը, ոնց թե դրոշ, չպետք է դրոշը լինի։ Սա ուղիղ արագ ռեակցիա է, առաջին ռեակցիան է, որը իրենց այդ ներքին ձայնն է։ Այսինքն պետության, պետականության հետ կապված խորհրդանիշների դեմ անգամ այս մարդիկ ընդվզում են ու անգամ քննարկման չեն դնում։ Կարելի է, չէ, քննարկել, ասել, բայց գիտեք, ես համարում եմ, որ այնքան էլ ճիշտ չէ, որովհետև, հա, կարելի է ինչ-որ սենց բան, բայց միանգամից սենց բուռն սկսվում է։ Ոնց կարելի է օրհներգը հնչի, ոնց կարելի է դրոշը դրվի միտեղ, որովհետև պետության հետ կապված բաներ են, ուղիղ խորհրդանիշներն են, որոնք նաև ամրագրված են, հա, բան, մեր հիմնարար փաստաթղթերում, թե որոնք են դրանք, եւ տենց միանգամից այդ ռեակցիան սկսվում է ոնց որ սատանաների մոտ, երբ որ խաչ ես ցույց տալիս, չէ՞։ Այդ տենց ռեակցիա է իրանց մոտ։